երկխոսություն հայոց Սուրբ Եկեղեցու հետ, հարգանք հոգևոր ավանդույթների նկատմամբ, եկեղեցի-պետություն հարաբերությունների հստակ տարանջատում, յուրաքանչյուրի դերի հստակեցում, պետության կողմից եկեղեցու ինքնավար ու պետությունից անջատ լինելու դերի հաստատում, որպես ազգային եկեղեցի, բայց նաև համագործակցություն, սոցիալական աջակցության, Սփյուռքի հետ հարաբերությունների, հոգևոր անվտանգության հարցերում։ Միասնություն Սփյուռքի հետ։ Սփյուռքը ոչ թե նրանք են, այլ մենք։ Մենք մեկ միասնական ազգ ենք։ Ոչ թե արտերկիրն է օգնում, այլ ազգը միավորված է։ Մենք Սփյուռքին ասում ենք. դուք հյուրեր չեք, դուք հովանավորներ չեք, դուք օտար չեք, դուք հայ ազգի անբաժան մասն եք, հայկական քաղաքակրթության, հայկական ինքնության կրողը։ Մենք պետք է ունենանք սկզբունքորեն վերարժևորված մոտեցումներ Սփյուռքի հետ հարաբերություններում։ Սիրելի սփյուռքահայեր, ձեր առաքելությունը պետք է լինի ոչ թե բարեգործությունը, այլ ներդրումները, պաշտպանված ու հատուկ արտոնություններով, պետք է լինի իրավահավասար գործընկերություն, այլ ոչ թե հայրական խնամակալություն, գործնական հարաբերություններ, այլ ոչ թե միայն էմոցիոնալ վայրիվերումներ, փոխադարձ օգուտներ որպես երկարաժամկետ համագործակցության հիմք։ Մենք ապահովելու ենք նաև կայուն անձնական ու մշակութային կապ հայրենիքի հետ հատուկ ծրագրով, որը կոչելու ենք «Իմ տունը Հայաստանում»։ Մենք պետք ենք իրար։ Հայաստանն առանց Սփյուռքի թույլ է, իսկ Սփյուռքն առանց Հայաստանի երկար գոյատևել չի կարող։ Եկեք կառուցենք միասին, որպես գործընկերներ, որոնք ծառայում են միավորված ազգի նպատակների համար։